Հրաժանապատվության հերթական երթը մեկնարկում է Սասունցի Դավիթ կայարանից։ Անփոփոխ է վարչապետի հրաժարականի պահանջը, բայց քաղաքացիները փողոց են դուրս եկել նոր մտահոգություններով։ Ռազմական փորձագետ Կարեն Վրթանեսյանը մտածում է, որ Հայաստանը Բաքու ուղարկելով Արցախում դատապարտված երկու դիվերսանտին լուրջ բանակցային դիրքեր է զիջել։ Ադրբեջանում ըստ էության իրենց հերոսացրել են, այսինքն սա նույն գործընթացն է, ինչ Ռամիլ Սաֆարովի դեպքում, մարդասպան էլի, եւ դա իրենց ընդհանուր գծի մեջ է, հա, որ հային սպանելը, դրանով իրենք հերոսանում են, դրանով իրենք իրենց կյանքն են ապահովում, ապագան են ապահովում, այսինքն այդ պետական հայատյաց քաղաքականության դրսևորում են։ 45 գերիների Հայաստան վերադարձը չի մեղմացնում փողոց դուրս եկածների վերաբերմունքը գործող կառավարության նկատմամբ։ Մեկ Հայաստան կուսակցության նախագահ Արթուր Ղազինյանը համոզված է, գերիները հետ են եկել ռուսական կողմի միջնորդությամբ։ Այս նորմալ իշխանության հետ չեն խոսում ոչ ոք, ինքը որպես գործոն աշխարհակաղակական հարաբերությունների մեջ գոյություն ունի։ Իսկ ինչպես է իրականացավ այդ գործընթացը։ Ռուսաստանի անմիջական ջանքերով, ԲՏ նախագահի անմիջական ջանքերով մենք ունեցանք 44 վերադարձած հայորդի զինվորներ, որոնք երի էին ընկել շատ կասկածելի պայմաններով։ Բոլորը բոլորի դիմաց սկզբունքը փաստորեն մեր դեմ է աշխատել։ Կարեն Վրթանեսյանի պնդմամբ միայն մենք ենք հետ վերադարձրել բոլորին, իսկ Ադրբեջանում դեռ բազմաթիվ հայ գերիներ կան։ Հայկական կողմը արդեն հանձնել է իր մոտ եղած բոլոր ադրբեջանցի և ռազմագերիներին և ինչպես նշեցիք մարդասպան հանցագործներին, հա, որոնք եթե հիշում եք, նաև 17 տարեկան տղա էին սպանել, սկզբից առևանգել էին, հետո սպանել էին 14 թվականին, և իրենց էլ ըստ էության հանձնեց, իսկ Ադրբեջանում դեռ բազմաթիվ հայ ռազմագերիներ կան։ Միացեք! Միացեք! Այս բոլոր խնդիրները ամենօր փողոց են դուրս բերում Փաշինյանի հրաժարականը պահանջող բազմաթիվ քաղաքացիների, կազմակերպիչների հաշվարկներով 10,000-ից 15,000 մարդ է մասնակցում վերջին օրերի երթերին։ Ցույցերի մասնակցում է 10,000-ից ավելի, 10-15,000 մարդ, բայց այս օրակարգին աջակցում է 2,800,000 մարդ։ Համոզված եք, վարչապետը ասում է, որ դեռ չկա։ Միանշանակ։ Ինձ չի հետաքրքրում, թե ինքը ինչ է ասում, դեռ ինքը այսօր որևէ բան ասելու ոչ բարոյական, ոչ մարդկային իրավունք չունի։ Սիրելի հայրենակիցներ, կառավարության դիմաց մի քանի վարկյան երթը կանգնում է։ Հոհիդա Գերագույն Մարմնի անդամ Իշխան Սաղաթելյանը հայտարարում է, որ Փաշինյան այսուհետ միայն ոստիկանական պատի հետևից է նայելու իր հպարտ ժողովրդին։ Բոլորս դրուստները վեր բարձրացնել։ Նիկոլ, այս դրուստը քեզ սպառնալիք միայն հայ ժողովրդի միասնական դրուստն է, որով քեզ հեռացնելու է։ Երթի ճանապարհը լուսավորելու համար մասնակիցները վառում են հեռախոսի լույսերը, այսպես մինչև Ֆրանսիայի հրապարակ։ Այստեղ տեղադրված հարթակից 16 կուսակցությունների միասնական թեկնածուն հայտարարում է, վերականգնելու են կարժանապատվությունը ճանապարհին հայտնված մի խոչընդոտ վերացնելով։ Մենք հիմա իրարից մի քիչ հիասթափվել ենք, մենք ինքներս մեզնից ենք հիասթափվել, մեկ-մեկ ընկճվում ենք, բայց մենք հզոր ժողովուրդ ենք, մենք նորից ոտքի ենք կանգնելու, այս տարածաշրջանի ամենահզոր պետությունն ենք լինելու, ամենաազդեցիկ պետությունն ենք լինելու, մենք ապահովելու ենք մեր հաջորդ սերունդների համար բարեկեցիկ, երջանիկ կյանք, մի փոքր խոչընդոտ, այդ խոչընդոտից ազատվենք։ Վաղվա երթուղին հստակ է, արժանապատվության երթը թակելու է իրավապահ մարմինների դռները, դատախազություն, ոստիկանություն ու ԱԱՑ-ը, դատախազությանը կոչ են անելու դավաճանության հոդվածով ձերբակալել Նիկոլ Փաշինյանին։ Լիլիթ Սարգսյան, Վաչե Մատինյան, Հայլուր։